Դաշնակցության այս թիմի համար Լորին ամենահարազատ մարզերից է, աշխատանքային կյանքը Դավիթ Լոքյանը սկսել է հենց այստեղ։ Վանաձորից 90-ականներին ընտրվել է քաղաքային խորհրդի պատգամավոր, աշխատել փոխմարզպետ։ Հիմա էլ մարզի համար պատասխանատուի պաշտոն է որպես տարածքային կառավարման նախարար։ Բոլոր խնդիրները մեկ առ մեկ գիտի ու վստահ է, դաշնակցությունն այդ խնդիրները կարող է հաղթահարել, սակայն ոչ թե մեկ օրում, ինչպես ընդունված է խոստանալ, այլ ամենօրյա տքնաջան աշխատանքով։ Նույն ամենօրյա աշխատանքի արդյունքն է, որ 25 տարվա ընթացքում կարողացել են երկրում կառավարման համակարգ փոխել, իսկ դա նշանակում է, որ մեկ անձի իշխանությունից երկրի կառավարումը տեղափոխվում է մի համակարգ, որտեղ քննարկումներով է հնարավոր որոշում ներկայացնել։ Ապրիլի 2-ից հետո 5 տարի ընտրական գործընթացներից երկիրը հանգստանալու է տնտեսության զարգացման մասին լուրջ մտածելու ճիշտ ժամանակն է։ Մենք լուծել ենք քաղաքական խնդիրը երկրի ինչպիսի կառավարման մոդել, մենք լուծել ենք եւ շարունակում ենք լուծել հայդատի ճանաչման խնդիրը, մենք լուծել ենք ազգային գաղափարախոսության խնդիրը, մենք համոզված ենք, որ Ղարաբաղյան խնդիրը մենք լուծել ենք այնպես, որ այդ պրոցեսը անդառնալի է, հետևապես մեր թիվ 1 խնդիրը մնում է երկրում տնտեսության ակտիվացման, զարգացման խնդիրը։ Աղվան Վարդանյանը լորացիներին բացատրեց, ինչու դաշնակցությունը որոշեց համագործակցել իշխանության հետ։ Մի քանի պաշտոն ունենալը կուսակցության համար ինքնանպատակ չէր, մանավանդ որ 2009-ին մեկ մարդու նման պաշտոններից հրաժարվել էին, հիմա իրավիճակ է փոխվել։ Մենք ինչու ենք այսօր իշխանություն, որովհետև կարողացել ենք ապացուցել մեր գաղափարների, մեր դրած խնդիրների ճիշտ լինելը, եւ այսօր դաշնակցության 15, 20, 25 5 տարիների առաջվա ասած բոլոր բաները իրենք ընդունել են։ Ու ասել են, եկեք միասին անենք։ Այն ինչ որ դաշնակցություն ասել է, սա ճիշտ է, իրենք ասել են, չէ, մենք ավելի լավ գիտենք, մեր դեմ խաղ չկա, կամաց համոզվել են։ Դաշնակցությունը մեկ անձի կուսակցություն չէ, հենց դա էլ 127 տարվա կյանքի գրավականն է։ Նայեք, դաշնակցության կենսագրությունը, նայեք ուրիշների կենսագրությունը։ Ինչի՞ դաշնակցությունը այսքան երկար մեր ժողովրդի մեջ գոյություն ունի։ Որովհետև այս ուսակցության իմաստը, նպատակը ժողովուրդն է եղել, ինքը ժողովրդի հարազատ զավակն է։ Մեր 127 ամյա կյանքի մեջ չի եղել մեր ժողովրդին առնչող մի հարց, որտեղ դաշնակցությունը դերակատարում ունեցած չլինի։ Համատեք մյուսների հետ։ Դաշնակցությունը եղել է իշխանություն, եղել անդիմություն, իր սկզբունքները չի փոխել, միշտ նույն բաներն ասել։ Նայեք մյուսներին։ Մինչ դաշնակցության քարոշական այս թիմ Ալավերդիում ու Վանաձորում հանդիպում էր ընտրողների հետ, Արծվիկ Մինասյանը ներկայացնում էր դաշնակցության ծրագիրը Մեծ Ամորում։ Քաղաքացին իր մաշկի վրա չի զգում ներկայացվող տնտեսական աճը, քանի որ այն կայուն չէ, ուստի դաշնակցությունը պատրաստվում է տնտեսության զարգացումը դնել ամուր հիմքերի վրա։ Մենք ուզում ենք կերտել Հայաստան, որը կայուն զարգացման հիմքի վրա պետք է լինի։ Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է, որ յուրաքանչյուր տնտեսական աճ պետք է հասանելի լինի յուրաքանչյուր քաղաքացու։ Մեր քաղաքացին պետք է համոզված լինի, որ այդ տնտեսական աճը ներառում է հասարակության շատ հատվածների, կլինի աշխատավարձի, արժանապատի վարձատրության տեսքով, կարող է լինել սոցիալական ներառման տեսքով, անվճար և ապահովագրված առողջապահական համակարգի տեսքով։ Երկու մարզերում քաղաքացիների հետ հանդիպումներն ավարտվեցին տոնական դրամադրությամբ։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր Լոռիի Արմավիր։